La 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 Բարև ձեզ սիրելի տղաներ եւ աղջիկներ։ Ողջույն երեխաներ, ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Շատ ուրախ ենք։ Իսկ կարող եք կռահել, ինչ մասնագիտության տեր մարդ է լինելու մեր հյուրը։ Տերասա։ Երկիչ։ Երկիչ, ոչ։ Նկարիչ։ Նկարիչ, ոչ։ Տերասա։ Տերասան, ոչ։ Բժիշկ, ոչ։ Սպորտ, սպորտ։ Ֆուտբոլիստ։ Այո, ֆուտբոլիստ, դուք ճիշտ կռահեցիք։ Մինչև մեր հյուրի գալը ես առաջարկում եմ միասին փորձություններ հաղթահարենք, պատրաստ եք? Այո! Ես եմ պատրաստ, աղասի։ Շատ լավ, Մաշա։ Ես ուզում եմ այստեղ հրավիրել Դիանային եւ Սառային, համեցեք։ Արա գարա գաղտիկներ, կանգնում ենք էստեղ։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Պատրաստ եք փորձություն անցնել։ Այո։ Շատ լավ։ Փորձությունից հետո դիմավորելու ենք մեր հյուրին։ Իսկ հիմա անցնում ենք խաղի։ Մենք վերադարձանք եւ անցնում ենք խաղի։ Ինչպես տեսնում եք, Սառան եւ Դիանան հակել են մեծ կոշիկները եւ այս կոշիկներով պետք է հաղթահարել այս փորձությունը։ Մաշա, խնդրում եմ զամբյուղը բերես։ Զամբյուղը կլինի սահմանը, պետք է գալ մինչեւ վերջ։ Գնդակը դնում ենք նախատեսված օղակի մեջ եւ արագ-արագ պետք է տանել գնդակը ու նետել տարայի մեջ ու վերադառնալ նոր գնդակի հետևից։ Առանց գնդակը ցած կցել։ Այո, ձեռքերով չեն կոկնում, եթե վայր է ընկնում, գնդակը պետք է վերցնել ու նորից տեղադրել հատուկ օղակի մեջ։ Հիմա Դիանան հագնի կոշիկը մեջ, իսկ մենք պետք է հաշվենք մինչև 30-ը, երբ վերջացրեցինք, պետք է տեսնենք տարայի մեջ որքան գնդակ կա։ Ում գնդակը շատ լինի, նա էլ կհաղթի։ Պատրաստ եք աղջիկներ։ Այո։ Իսկ հանդիսատեսը պատրաստ է։ Այո։ Շատ լավ։ Մաշա, կանգնում ենք այստեղ միասին, որ ազդարարենք։ Այո։ 1 2 3 սկսեցինք։ Արագ, արագ, արագ։ Իսկ մենք հաշվում ենք։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 26 27 28 30 Վերջ, խաղն ավարտված է, կանգնում ենք մեր տեղում, աղջիկներ, Դիանա արագ-արագ-արագ-արագ, կանգնում ենք, պտտվում ենք, հիմա տեսնենք Սառայի զամբյուղում որքան գնդակ կա, 1, հաշվենք միասին, 2, 3, 4, 4 գնդակ, իսկ Դիանայի տարայի մեջ, 1, 2, 3 Տարան դատարկ է եւ այսպես հաղթեց Սառան։ Բարձր ծափահարում ենք։ Տեսնենք ելով է ուզում խաղալ մեզ հետ, այստեղ են հրավիրում Մանեին, Մանե, արագ-արագ Մանե եւ Գայանեին, համեցիր Գայանե, կանգնում ես այստեղ։ Պատրաստ եք աղջիկներ։ Այո։ Դուք պատրաստ եք ինձ հետ հաշվել։ Այո։ Գնդակներ տեղադրենք։ Հաշվում ենք մինչև 3-ը եւ սկսում ենք։ 1 2 3 1
երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, տասնմեկ, տասերկու, տասերեք, տասնչորս, տասնհինգ, տասնվեց, տասնյոթ, տասնութ, տասնինը, քսան, քսանմեկ, քսաներկու, քսաներեք, քսանչորս, քսանհինգ, քսանվեց, քսանյոթ, քսանութ, քսանինը, երեսուն. Վերջ, խաղն ավարտված է. Իսկ ես հաշվում եմ, որքան գնդակ եք դուք տեղադրել տարայի մեջ։ 1 2 3 3 3 գնդակ Գայանե, կեցես։ Հիմա Մանեի գնդակները հաշվենք։ 1 2 Բայց Մանեն գնդակները ձեռքով էր նետել։ Մանեն ունի 0 գնդակ։ Այո, այո, 0 գնդակ։ Եվ հաղթող է ճանաչվում Գայանե։ Գայանե, այո, որովհետև ես խաղին սկզբում բացատրեցի, որ ձեռքերի օգնությամբ չենք բռնելու եւ գնդակը չենք նետելու տարայի մեջ։ Դե ի՞նչ, շնորհակալություն աղջիկներ, կեցեք, որ մասնակցեցիք, իսկ մենք չենք տխրում, քանի որ միասին մի նոր խաղ ենք խաղալու։ Մենք վերադարձանք եւ մեր ձեռքերում են ձմերուկներ, ինչ եմ ասում, փուչիկներ, որով պետք է հաղթահարենք այսօրվա մեր խաղը։ Պատրաստ եք դուք։ Այո։ Իսկ փուչիկները, այո, փուչիկներն են պատրաստ։ Դե ի՞նչ, ընտրում ենք Էվելինային, համեցիր Էվելինա, Գաբի դու։ Իսկ քաշ տղաները ցող մասնակցեն։ Այստեղ կանգնեք։ Սմբատը եւ Դավիթը։ Եկեք այստեղ կանգնեք։ Կանգնում ենք, այստեղ ենք կանգնում։ Ուշադիր աղջիկներ եւ տղաներ, բացատրում եմ խաղի կանոնները։ Մենք պետք է փուչիկները պահենք այ այսպես, մեկը ոտքերով, երկուսը ձեռքերով, եւ պետք է քայլելով պտտվել տարայի շուրջը ու հետ վերադառնալ եւ փուչիկները տալ ընկերոջը, խնդրեմ, պահիր։ Հիմա էլ դու պետք է գնաս։ Ճանապարհին եթե փուչիկը վայր ընկնի, պետք է օգնես եւ տեղադրես նույն տեղը։ Լավ։ Դուք հասկացել եք տղաներ։ Այո։ Աղջիկներ։ Այո։ Այո, դուք եք վերցում փուչիկներ արագ-արագ։ Եվ նարնջագույնը։ Ահա։ Պատրաստ, իսկ մենք հաշվելու ենք միասին, լավ։ Հաշվելու ենք մինչև 30-ը։ Քանի որ պետք է ժամանակ պահել։ Պատրաստ եք։ Այո։ 1 2 3 Սկսենք։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 24, 25, 26, 27, 28, 29, 30. Վերջ, խաղն ավարտված է եւ հաղթող են ճանաչվում աղջիկները։ Գեցեք, շնորհակալություն, զբաղեցրեք դուք ձեր տեղը։ Տղաներ, մենք չենք տխրում, զբաղեցում ենք մեր տեղը ուրախ-ուրախ ժպիտով։ Իսկ մենք սպասում ենք հաջորդ մասնակիցներին, ովքեր չեն խաղացել, խնդրեմ դու համեցիր։ Այո, դու ես։ Արի։ Ահա։ Կանգնենք, կանգնենք, արագ-արագ ծանոթանում ենք, ինչ է քո անունը։ Նանե։ Նանե։ Արտուշ։ Արտուշ, այստեղ կանգնիր։ Ալեքս։ Ալեքս եւ Դավիթ։ Դավիթ, դու խաղի կանոնները գիտեք, այո։ Այո։ Պատրաստ եք։ Այո։ Շատ լավ։ Պատրաստ եք, Մաշա, խնդրում եմ օգնես ինձ։ Լավ։ Սա ձեզ։ Ահա։ Ահա։ Պահիր, ամուր պահիր։ Ամուր պահիր։ Իսկ մենք չենք մոռանում հաշվել մինչև 30-ը, լավ։ Այո։ Այո։ Պատրաստ, ազդարարում եմ խաղը։ 1 2 3 Սկսեցի։ 1 2 3 4 5
վեց, յոթ, ութ, ինը, տասը, տասնմեկ, տասներկու, տասներեք, տասնչորս, տասնհինգ, տասնվեց, տասնյոթ, տասնութ, տասնինը, քսանմեկ, քսաներկու, քսաներեք, քսանչորս, քսանհինգ, քսանվեց, քսանյոթ, քսանութ, քսանինը, երեսուն, կեցեք, կարող ես զբաղեցնել քո տեղը, փուչիկներին հանգիստ թող։ Ես նկատեցի, որ դուք հաղթեցիք երկուսով, բարձր ծափարում ենք մեր հաղթողներին, կեցեք, իսկ հիմա մենք արագ տեղավորվում ենք, արագ տեղավորվում ենք, իսկ մենք դիմավորում ենք մեր հյուրին, ճիշտ է սկզբում ասացի ֆուտբոլիստ, բայց չասացի, նա սովորական ֆուտբոլիստ չէ, դե ինչ, դիմավորում ենք. Եվ այսպես արդեն ժամանակն է, որ մենք դիմավորենք մեր հյուրին, իսկ մեր հյուրն է Հայկ ֆրիսթայլը։ Բարև ձեզ։ Բարև։ Ես մի հարց ունեմ, Հայկ, ի՞նչ է ֆրիսթայլը։ Ֆրիսթայլը, եթե կոնկրետ հիմա խոսում ենք ֆուտբոլ ֆրիսթայլի մասին, տարբեր ֆրիսթայլեր կան։ Բասկետբոլ ֆրիսթայլ կա, ու այլ սպորտաձևի ֆրիսթայլեր կան, բայց ֆուտբոլ ֆրիսթայլը իրենից ենթադրում է կոպիտ ասած ֆուտբոլի արվեստը տեխնիկական մասով, հնարքներ, գեղեցիկ անցումներ ֆուտբոլի ժամանակ, որը շատ պետք է գալիս։ Շատ լավ, Հայկ, իսկ ֆրիսթայլ ֆուտբոլը ինչով է տարբերվում սովորական ֆուտբոլից։ Սովորական ֆուտբոլից լրիվ տարբեր սպորտաձև է համարվում սա, նույնիսկ առանձին սպորտաձև է դիտարկվում արդեն, ուղղակի այսպես զուգահեռներ կարող ենք անցկացնել, որ մեր հայկական ֆուտբոլի համար էլ լավ կլինի զարգացնել այս սպորտաձևը զուտ ֆուտբոլի տեխնիկական մասը զարգացնելու համար։ Եթե ֆուտբոլիստ տղաները կամ աղջիկները, ովքեր զբաղվում են ֆուտբոլ ֆրիսթայլով եւ իրենց մոտ չի ստացվում, ինչ պետք է անեն, ինչ կարող եք ասել։ Շատ աշխատեն։ Շատ աշխատեն եւ ժամանակ։ Ֆուտբոլ ֆրիսթայլը իրենից ենթադրում է շատ աշխատանք եւ ժամանակ։ Ոչ։ Եթե չի ստացվում, նորից փորձեն։ Նորից փորձել։ Իսկ դուք երբ ֆրանսիայից զբաղվում ֆուտբոլով։ Ինչ ինձ հիշում եմ, ես զբաղվում եմ ֆուտբոլով։ Կարելի ասել պրոֆեսիոնալ ֆուտբոլով, պարապմունքներ արդեն սկսել եմ 6 տարեկանից։ Մինչև բանակ գնալս, բանակից հետո, այսպես ուղությունս փոխվեց դեպի այս ոլորտը, որովհետև Հայաստանում չի եղել որպես այդպիսին, այսպիսի սպորտաձև, եւ ինչու՞ չէ, կարելի է նաեւ ֆուտբոլին ի օգուտ տեխնիկական մասով զարգացնել ֆուտբոլը։ Շատ լավ։ Երեխաներին ցտվում է արդեն ժամանակն է, որ Հայկը մեզ ցույց տա մի քանի հնարքներ։ Իհարկե շատ ուրախ կլինեմ։ Շատ լավ։ Որ գնդակից ենք սկսելու, Հայկ։ Սկսենք այս գնդակից։ Շատ լավ։ Երևի։ Հրաշալի է։ Այս հնարքը ֆուտբոլ ֆրիսթայլի ամենահիմնական եւ ֆունդամենտալ հնարքն է, որի վրա արդեն ձևավորվում են մյուս բարդ հնարքները։ Իսկ այդ հնարքը, որ ասացիք, որքան ժամանակ է պահանջվել, որ դուք ստացել եք։ Ճիշտ ասած, այդքան շատ չի պահանջվել, ես ունեցել եմ ֆուտբոլային ինչ-որ ֆորակներ, դա էլ է շատ կարևոր, որ ունենաս։ Շուտ եմ սովորել, բայց իհարկե ընթացքում պետք է մշակել, նորից զարգացնել այդ ամեն ինչը։ Շատ լավ։ Ես ուզում եմ կանչել Ալեքսին, ով ապագա ֆուտբոլիստ է, համեցիր Ալեքս։ Ողջույն Ալեքս։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Մենք գիտենք, որ դու ապագա ֆուտբոլիստ ես, իսկ ֆուտբոլ ֆրիսթայլով դու զբաղվել ես երբևիցե։ Այո։ Ստացվում է քեզ մոտ։ Այդքան էլ ոչ։ Բայց Հայկը խորհուրդ է տալիս, որ չպետք է հուսահատվել, պետք է փորձել, աշխատել եւ քո մոտ հաստատ կստացվի։ Այդպես է, Հայկ։ Իհարկե։ Իհարկե։ Հիմա Ալեքսի հետ փորձենք մի քանի հնարքներ։ Սովորենք Ալեքս ջան, ուրեմն ֆուտբոլ ֆրիսթայլում ամենահայտնի հնարքներից մեկը ռուսերեն տերմինաբանությամբ ռադուգա, հայերեն ծիածան հնարքը։ Այդպիսի ֆուտբոլիստ չկա, որ այս հնարքը կատարած չլինի։ Ուրեմն գնդակը
պահում ենք երկու ոտքի արանքում, աջ ոտքով հպում ենք գնդակը ձախին, մի քիչ վերև ենք բարձրացնում թաթով, կողքի մասով, ավելի ճիշտ։ Այս պահը շատ կարևոր է, ուշադիր, որ մյուս քայլը արդեն ձախ ոտքով պետք է հարվածենք, որ գնդակը օդ հելնի։ Այս հնարքն է։ Կարաս կատարես։ Տեսնենք։ Հիշի, որ աջ ոտքով պետք է մի քիչ բարձրացնես դու իրան, նոր խփես։ Ապրես, ստացվեց։ Կեցես, Ալեքս։ Կեցես, Ալեքս, դու կարող ես զբաղեցնել քո տեղը, շնորհակալություն։ Իսկ մենք պատրաստ ենք տեսնել ուրիշ հնարքներ, Հայկ։ Իսկ մեզ օգնական պետք է, որ հաջորդ հնարքին անցնել։ Այս բարձ հնարքը կատարելու համար մեզ պետք է 4 հատ մատիտ։ Գույնը կապ ունի, Հայկ, թե ոչ։ Հիմա կասեն մատիտն ինչ ենք անելու։ Հեսա կիմանա։ Հայկ, գույնը կապ ունի մատիտի։ Չէ։ Չէ, շատ լավ։ Կարևորը պինդ լինեն։ Ով էր գալու։ Խնդրեմ, համեցիր։ Ծանոթանանք, ինչ է քո անունը։ Նարեկ։ Նարեկ, Նարեկ, դու պատրաստ ես փորձության ենթարկվել։ Այո։ Այո, դու դառնալու ես ֆուտբոլիստ, թե ոչ։ Այո։ Այո, նոր որոշեցիր։ Ոչ։ Ոչ, գիտեիր արդեն, շատ լավ։ Հայկ, Նարեկը պատրաստ է։ Ինչ պետք է։ Նստի, նստի, կիսա պարկած։ Ամրացնենք սրանք ոտքերին։ Ոտքերին։ Ահա, մատիտի ծայրերը դիմաց։ Այո։ Որ պինդ մնա։ Ինդա։ Պետք է ինքը փոթ չէ, նստի։ Պետք է նստած անես ես հնարքը։ Այսենց պինդ չես շարժում ոտքերդ, լավ, չես շարժում ընդհանրապես։ Կարող ենք սկզբից երկու հատով անել, հետո… Շատ լավ, հետո զարգացնել։ Հետո զարգացնել։ Փորձությունը։ Ստացվեց։ Այո, դեռ պատտվում է, չի ուզում վայր ընկնել։ Կեցես, Նարեկ, կեցես, դու կարող ես զբաղեցնել քո տեղը, ծափարենք Նարեկին։ Իսկ մենք շարունակում ենք, խնդրելու ենք Հայկին, որ նոր հնարք ցույց տա մեզ, և մենք տեսնենք։ Ինչ հետաքրքիր է։ Շնորհակալություն, Հայկ։ Այսօր ենք ծանոթացանք այս սպորտաձևին, այնպես որ միացեք մեզ դասերից հետո։ Շնորհակալություն, Հայկ, որ եկաք։ Ձեզ էլ շնորհակալություն։ Երբ ցույց տվեցիք ֆրիստայլ ֆուտբոլ, ավելի շատ ֆուտբոլ ֆրիստայլ, վստահ եմ, որ հիմա մեր տղաներն ու աղջիկներն իջնելու են բակ եւ այդ հնարքները բակում են ցույց տալու իրենց ընկերներին։ Իսկ այսօր այսքանը։ Դե ինչ, ցտեսություն, Մաշա։ Ցտեսություն։